Ananın güllerinin koruyakın, İzhamana güllerinin hocaksını, Yer nayev ambuçmuş Բանաստակ Ոչ արտահայտություն չկա, դա չեն է, իսկ չեն նշանակում է ոչ էական։ Պարոն Սարգսյան, այսինքն Մամուլը գրում է, որ Ռոբերտ Քոչյանը ոչի շարժմանն է գլխավորելու, ըստ ձեզ Կանակմյանը ոչի շարժմանը գլխավորելու։ Մամուլին պիտի հարցնեք, որովհետև դերևս Ռոբերտ Քոչյանը որևէ արտահայտություն այդ իմաստով չի արել։ Բայց դեմ արտահայտվել է սահմանադրական փոփոխություններին, դեմ արտահայտվել է։ Բայց ոչի շարժման։ Դեմը դա նույն ոչ նայլի, չէի նման, էլի բարձակ։ Դեմի ժողովրդը սովորել է, բայց ոչին դերևս ես էլ չեմ հասկանում։ Պարոն Սահակյան, Լևոն Տեր-Պետրոսյանն ասել է, որ պատրաստվում է հրապարակ դուրս բերել ժողովրդին և տապալել սահմանադրական բարեփոխումների գործընթացը, որ հնարավոր է վերաճի նաև վերածվի Սերժ Սարգսյանի պաշտոնականներով։ Շարունակը մի բան ասվել է, դա կարծում եմ պիտի տրամաբանորեն մարդիկ հաշվարկեն, տեսնել, որ պիտի կարողանաս քաղաքական այնպիսի ռեզերվներ ունենաս կամ օբյեկտիվ իրավիճակներ ունենաս, որ դրան կարողանաս հասու լինես։ Բայց օբյեկտիվ իրավիճակա, որտեղ հանրության մեծ մասը պարսակ են, իրական դեմ ասա մանրական փոփոխություններ։ Բայց հանրության մեծ մասին ավելի շատ հանրապետականն է առաջվում, քան լրագրողները կամ քաղաքական գործիչները։ Հանրությունը մեծ իմաստ է, ամբողջ ազգն է, իսկ ազգի անունից կշիռներ ցուցաբերողները դառնում են անկշիռ։ Պարսակ են կադրերի հարց քննարկվել, հա, օրինակ վարչապետի ազգային ժողովի նախագահում եք դուք պատկերացնում։ Երբ որ հանրաքվեր լինի, ասեն ընդունվի խորհրդանական։ Բայց հանրաքվեն ինչ կապ ունի կադրերի հարցի։ Հանրաքվեն հանրաքվե է սահմանադրական փոփոխությունները։ Կադրերի հարց բնականաբար այդ պարագայում չքննարկվել և չի էլ կարող այս պահին քննարկել։ Պարոն Սահակյան, Ռոբերտ Քոչյանը ուժը ընդդիմություն կունի իշխանություններին, ձեզ կոնկրետ, եթե պայքարի սահմանադրական մեր երկրորդ նախագահն է, որպես պատմական դեպք բավականին ուժեղ է, բայց որպես քաղաքացիական հասարակության կամ քաղաքական դաշտում ուժեղները ունենում են ուժեղ թիմ։ Պարոն Սահակյան, ընդդիմությունն ասում է, նախնարկում է, որ հանրապետականներն էլ կարող ասեն իրենց կողմը, հանրապետական հարցազրույցներից մեկում նման ակնարկ էր։ Ես չգիտեմ լամ թե ցավա, բոլորը կապում են իրենց և հզորությունը և թուլությունը հանրապետականի հետ։ Պարոն Սահակյան, նոր սահմանադրության ընդունման դեպքում ձեզ որտեղ եք տեսնում պաշտոնը։ Գալու Սահակյան, Պարոն Սահակյան, ընդդիմությունն ասում է, որ բռնատիրական համակարգ է ստեղծված և այս բռնատիրական համակարգում, ով փորձում է ընդդիմանալ սահմանադրական բարեփոխումներին, կարծում եմ, եթե այդպիսի համակարգ լիներ, ինչպես ժամանակին տեսել եմ, դուք այդ հարցը չեք տա։ Պարոն Սահակյան, Հովանեսյանի մասին եմ ուզում հարցնել, պատրաստ եք նրան հասնել գործադիր իշխանությանը, Հովանեսյանին։ Գործադիր իշխանությունում պաշտոն ունենալու։ Միակ թեկնածուն է։ Արդեն քննարկել ենք, Արփինե Հովանեսյանը նախագահի կողմից նշանակվի որպես արդարադատության նախագահ։ Պարոն Սահակյան, նոր սահմանության կապված խորհրդարանական ուժերի տեսակետները ձեզ համար ամփոփել եք, ինչպես են վերաբերվում խորհրդարանական ուժերի նոր սահմանությանը։ Նրա համար լսումներ են կազմակերպել և կարծում եմ այս լսումներից էլ շատ բան կերևա։ Իսկ ընդհանուր առմամբ քաղաքական ուժերի տրամաբանական առաջի արձանագրումը կլինի ազգային ժողովի քվեարկությունները կապված սահմանադրության հետ։ Բայց տեսակետներ հայտնում են արդեն լսել եք, ամփոփել եք ձեզ համար, ով ոնց է քվեարկելու, ով ինչպես է։ Չէ, դա քաղաքական պրոցեսները այնպիսին չէ, որ հաստատ մինչև վերջ թվականակներ ասես, բայց կարծում եմ, որ բավականաչափ կոնսոլիդացման երևույթներ կան ազգային ժողովում, և նախապես պիտի ասեմ, որ դրսևորումը այնպիսին է, որ այդ փոփոխությունների քննարկման ժամանակ դրական շատ ձայներ կստանա սահմանադրական փոփոխությունները։ Իսկ ինչը փոխվեց ըստ էության, որ շատ ուժեղ